Տիգրան Ավինյանի խոսքով՝ Նորագյուղում նախատեսվում է կառուցել նոր դաունթաուն, շուրջ 155 շենք մինչև 60 հազար բնակչի համար, այդ թվում մինչև 70 հարկանի երկնաքերեր։ Այսինքն այստեղ ընդհուպ երկնաքեր կարալ։ Այո, այստեղ ենթադրվում է։ Քանի հարկանի նկատի ունի։ Պարոն վարչապետ, մինչև 70 հարկանի երկնաքեր։ Հիմա Հանրային տրանսպորտի խնդրի լուծման համատեքստում նորից հիշատակվեց Աջափնյակի մետրոյի կառուցման ծրագիրը։ Աջափնյակի մետրոյի կայարանի կառուցումն է, որը որ մոտավորապես 22%-ով կավելացնի մետրոյից օգտվողների քանակը։ Զեկուցվող հարցերի շարքում նաև գիտությունն էր, եւ մինչ այս տարի 14%-ով կրճատվում է գիտությանը հատկացված ֆինանսավորումը, ներկայացվեց 2026-ից 30 թվականների զարգացման ռազմավարական ծրագիր լայնածավալ խոստումներով։ Մինչև 2030 թվականը գիտության ոլորտի ֆինանսավորումը հասցնել շուրջ ՀՆԱ-ի 1%-ի շրջանակում, որի շուրջ 0.75%-ը նախատեսում ենք իրականացնել պետության կողմից, 0.25%-ը մասնավորի կողմից, խրախուսելով նաև մասնավոր ներդրումները գիտական հետազոտություններում և մշակումներում։